Aj, jaz se tako škrivo me je palo manj jebesov. Naporno astre. Voč, voč, nerančo vstajalo pa črner čekan. Par zapes vac ga cogucu nerunem. Neranic mar mi nes pšaka hvume. Jaz se to zankatam. Navaro, sako hangistia norner. Sakal vumek. Ես երեկոյան եմ հանգստանալու, հիմա չէ, տեղ ենք գնում։ Ինչու՞ չես օգտվում առիթից, այսօր շաբաթ է։ Կարող ես ամբողջ օրը հանգստանալ։ Ես ընկերուհուս հետ եմ հանդիպելու, Պալոմայի, նա կաստինգի է, ես գնում եմ նրա հետ։ Շատ լավ, ես ձեզ կտանեմ, դա իմ պարտքն է։ Կաստինգն ամբողջ օրը կտևի, այսօր շաբաթ է, դու հոգնած կլինես։ Ամբողջ օրը, կաստինգ։ Այո։ Նա Իսպանիայում չէր աշխատում։ Այո, նա եվ այնտեղ, նա… Պորնո աստղ է։ Նավարո, դու այդպիսի ֆիլմեր ես նայում։ Իսկ ինչ վատ բան կա դրա մեջ։ Ընդհակառակը… Այ, Նավարո, դու երևի շատ գաղտնիքներ ունես։ Բավական է, ես ձեզ կտանեմ, ձեր հայրը ինձ դրա համար է վճարում։ Ոչ, ես մենակ եմ գնում։ Կաստինգն այստեղ է։ Շատ մեկուսի տեղ է։ Ես կեզ խապել եմ, ոչ մի կաստինգ էլ չկա։ Ինչ ես ուզում։ Ուզում ես ֆանտազիաները իրականություն դարձնել։ Այո, ես շատ ֆանտազիաներ ունեմ քեզ հետ կապված։ Եվ հետո ես ուզում եմ դուրս գալ այս չքավոր վիճակից և իսկական դերասանուհի դառնալ։ Միայն մի մարդ կարող է ինձ դրանով ապահովել։ Եվ դա դու ես։ Դա ես եմ, Լեո Կարենյոն։ Դու կնոջս հետ էիր եղել։ Ինչ է, կպատմես, թե ինչով էիք զբաղվում անկողնում։ Կամ էլ այն մասին, թե նա ինչ էր քո մեջ գտել։ Կպատմես մեզ։ Ուրեմն նա է քեզ տիպել ինձ այստեղ բերել, նա էր քեզ ուղարկել։ Այո, ես հետևում էի քեզ, փորձում էի պարզել թույլ կողմերդ։ Եվ իդեպ ասեմ, որ դրանք շատ են, օրինակ պորնո աստղերի հետ հանդիպելը։ Դու խոստացել էր ինձ վերաբերվել։ Լռիր անառակ։ Ոստիկանություն։ Ես տիպված էի ապահովագրել մեզ։ Ամեն դեպքում նրա համար ոչինչ անել չենք կարող։ Ինչպես ես հասել այստեղ։ Հետևում էի ձեզ, գիտեի, որ դուք կզգաք իմ կարիքը։ Հետաքրքիր է, թե ինչ կլինի, երբ ես հետևեմ քեզ։ Տեսնես ինչ էր կիմանամ, Նավարո։ Համեն այնդեպս նա ձեզ այլևս չի հետապնդի։ Չշարժվեք։